00, այ, ուզում եմ ասել 004 բանը, շրջաբերականը, բայց լավ, կարդացել ենք 004 շրջաբերականը, գիտենք ինչ ենք ուզում։ Հասմիկ Հակոբյան, համեցեք։ Ի՞նչ է։ Ձեր մոտ, անձամբ դուք եք փոխանցել մեր պետական մարմիններին, պարոն։ Այո, անձամբ դուք։ Պետք էր ասեի բարձր։ Այո, անձամբ դուք։ Հա որ։ Խնդրեմ, տիկին Հակոբյան։ Քրիստինե Վարդանյան, իսկ կարդացել եք Քոչարյանի «Արյունոտ տասնամյակը» գիրքը։ Ձեր Երևան քաղաքի ավագանու երրորդ համարի հեղինակած գիրքն է, կարդացեք։ Խոսում եք Քոչարյանի ժամանակվա զոհերի թվի մասին։ Այդ թվի մեջ ներառել եք հոկտեմբերի 27-ի զոհերը, այդ թվի մեջ ներառել եք մարտի 1-ի զոհերը, այդ թվի մեջ ներառել եք ձեր կուսակցական Պողոս Պողոսյանին, հա՞, այդ 90 քանիս թիվ ասեցիք, այդ 92-ի մեջ հա, թե չէ։ Եկել եք կամ ստեղ ժողովրդավարությունից եք խոսում։ Հենց նոր մարտի 1-ի մասին խոսեցի։ Դա ժողովրդավարության, ձեր առաջին համարի ժողովրդավարության բանն է, անձնագիրն է։ Մարտի 1-ին Երևանի կենտրոնում գնդակահարել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Այստեղ եկել էիք տարբեր ՀԿ-ների հեղինակությունից էիք խոսում ցեղասպանության ձեր բերած այդ հայտարարության տեքստի ժամանակ։ Բա ՄԻԵԴ-ի վճիռներից չեք ուզում խոսել։ ՄԻԵԴ-ի որոշումներից, արձանագրումներից չեք ուզում խոսել։ Բա ՄԻԵԴ-ը արձանագրեց։ Ասեց 2008 թվականին պետությունն ա սպանել։ Այդ ժամանակ պետության առաջին գլուխն ով էր։ Ձեր սիրելի առաջին համարը, որը ի դեպ այդպես էլ չդարձավ ձեր կուսակցական, այդքան լավ կուսակցություն եք, բայց ձեր կնքահայրն է ի դեպ։ Երեկ ամբողջ օրը այդպես ստացվեց, որ նվիրվեց կանանց դերի առաջխաղացմանը մեր քննարկումը, եւ գիտեք, երբ է կանանց առաջխաղացման այդ ամբողջ բովանդակությունը պղծվում, երբ որ ինչ որ կին քաղաքական գործիչ գալիս է ու կանգնում է այստեղ բացարձակ ստեր է խոսում։ Օրինակ, ինչ որ կին կանգնում ասում է, որ օրինակ մեր ԱՄՆ դեսպանը տապալել է, բայց մարդը ձեր բաների, թիմակիցների բնորոշած բանը չի, խորը անասունը չի։ Ինքը գիտակցում է, տեսնում է եւ ինքնուրույն կարողանում է հասկանալ, դա տապալած քաղաքականություն է, թե չէ։ Երբ որ ինչ որ մի կին գալիս կանգնում է ու ասում է, որ մեր արտաքին գործերի նախարարությունը, նախարարը տապալել է ամեն ինչ։ Գալիս կանգնում ու ասում է, որ պաշտպանության նախարարը տապալել է ամեն ինչ, բայց ինքնուրույն նայում է ու այդ տարբերությունը տեսնում է։ Կամ Տիկին Գալստյան, ի դեպ դուք երևի այս դահլիճի ամենափորձառու կինն եք, քաղաքական գործիչ, եւ ես չեմ պատկերացնում, որ դուք չեք գիտակցում, ուղղակի միամիտ է ստացվում, որ գալիս եք ու այս ամբիոնից ադրբեջանական նարատիվներ եք խոսում։ Ամբողջ ձեր ելույթը ծայրից ծայր Ադրբեջանի քարոզչություն էր։ Դրա համար ասում եք այսպես կոչված խաղաղություն, բայց Զանգեզուրի միջանցք։ Այսպես կոչված խաղաղություն, բայց ձեր թիմակիցը տեղանք որպես բնորոշում էր Արևմտյան Ադրբեջան։ Կամ դարակազմիկ խաղաղության փլուզում, բայց Ալիևի ելույթի ցիտում եւ այլն։ Ես չեմ հավատում, որ դուք միամիտ է ստացվում։ Դա ուղիղ ադրբեջանական նարատիվների հրապարակում էր 10 րոպեանոց այս ամբիոնից։ Ու դրա մասին ճիշտ կլինի, որ այլ կին քաղաքական գործիչներ հատկապես արձանագրեն, որպեսզի կանանց դերի առաջխաղացումը չպղծվի Հայաստանում այդ քաղաքականությունը։ Կամ ասում եք Հայաստանը դիրքավորվել է որպես օկուպանտ։ Կամ տիկին Աննա Գրիգորյան ասում եք, եթե բան չես, ընդդիմադիր ես, հետապնդվում ես։ Դուք բավարար ընդդիմադիր չեք։ Դուք բացարձակ ընդդիմադիր չեք։ Երևի դա նրանից է, որ ինչ որ մի փուլում եղել եք մեր կուսակցության, չգիտեմ որ երրորդ համարը։ Այստեղ երրորդն եք կարծեմ։ Դուք բավարար ընդդիմադիր չեք ու ձեր ֆրակցիայում նստած այն պատգամավորները, որոնք չեն հետապնդվում, բավարար ընդդիմադիր չեն։ Կարելի է դրանից բան անել, եզրակացություն անել։ Բայց այս անգամ Գառնիկ Դանիելյանի ելույթից ճիշտն ասած հիասթափված եմ, որովհետև ես ավելին էի սպասում, մի պահ արդեն չէի կարողանում լսել, Միակ արձանագրումն ուզում եմ անել, որ ձեր մեքենան տարեք մի հատ նայողի մոտ, արգելակները թող ստուգեն, դրա մեջ ինչ որ մեղադրանքներ փնտրելուց առաջ։ Մեկ էլ այդ, որ գալիս եք մեզ մեղադրում եք, որ մենք ձեզ մեղադրում ենք, որ ձեր պաշտպանյալ Գյումրիում ձեր բանը հավաքական ընդդիմադիր առաջին համարի չեք քննադատում, մեզ մի քննադատեք։ Մի հատ ամեն ինչին արձագանքում եք, մի հատ արձագանքեք։ Բա չեք տեսնում ինչ ա խոսում։ Բա չեք տեսնում, որ ասում է կամ միութենական պետություն, կամ թուրքահպատակ շան տղա։ Դա մեզ չի վերաբերում։ Դա վերաբերում է իրեն, ընտրած մարդկանց։ Այն մարդիկ, որոնք չեն ընտրել Վարդանիկ, չեն աջակցել Վարդանիկին, այս երկխոսությունից դուրս են։ Դա ձեր ինտիմն է, այսպես ասած։ Ձեր եւ Վարդանիկի խոսակցությունն է։ Ուր եթե չեք արձագանքում, ուրեմն լուռ համաձայն եք, միայն էս կարող եմ ասել։ Մեկ էլ բանը, ինչ վերաբերում է Քրիստինե Վարդանյանի ասած պետականությանը, պետականության դեմ ինչ որ գործողությունների, դրա նաև լավագույն ցուցիչը, լավագույն ապացույցը ձեր 004 շրջաբերականն է, որի հետ կապված ձեր ֆրակցիայի քարտուղարը հանրայինի եթերում պարզ ասաց, որ դա կա, այնտեղ որոշ բաներ, բայց ամբողջությամբ ներկայացված չէ։ Այսքանը։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։